Ինձ շատ է հետաքրքրում Հայաստանի առողջապահության նախարարությունը ստեղծել է մասնագետների խումբ, որոնք շատ լրջորեն ուսումնասիրեն եւ Հայաստանի անվտանգությունից ելնելով պատասխանեն մի քանի հարցերի, այդ թվում ինչ էր ի վերջո COVID-ը, արեստացիներ, թե արեստաց ինչ էր եւ ինքներդ գիտեք, շատ դժվար է համընդհանուր քարոշչական նյութի տակ, որ եկեք դե COVID-ը, COVID-ը, մահացել են, անցնենք առաջ գնանք։ Իսկ Հայաստանը պետություն է եւ առաջնային անվտանգայնությունից ելնելով պետք է այդ ուսումնասիրությունները կատարել։ Ուսումնասիրել եք արդյոք, թե արդյոք ճիշտ էր են միջոցները, որ իրականացվում էր այդ թվում Հայաստանում եւ ամբողջ աշխարհում։ Եվ ի վերջո, ես ուզում եմ հստակ ասեք, պետությունը COVID-ի բուժման համար հիվանդանոցում հայտնված մարդկանց համար պետությունը հիվանդանոցներին որքան գումար է հատկացրել։ Ես գիտեմ, որ մի հոգու համար առաջին եւ երկրորդ մակարդակի վերակենդանացման բաժանմունքներին տրվել է մի հոգու համար 640,000 դրամ, իսկ երրորդ մակարդակի 840,000 դրամ, սա մի հոգու։ Հիմա ես ուզում եմ իմանամ, քանի մարդ է գնացել հիվանդանոց, պետությունը այս ամբողջ ընթացքում որքան գումար է հատկացրել այդ իբր, չգիտեմ, իսկական բուժման համար թե չէ, եւ ի վերջո, քանի մարդ է մահացել COVID-ից Հայաստանում եւ քանի մարդ է պատվաստվել եւ այդ պատվաստման գումարը պատվաստանյութերի մեզ դոտացիա է տրվել առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից, թե Հայաստանը իր բյուջեի հաշվին է վճարել այդ պատվաստանյութերը։ Շնորհակալություն հարցի համար, փորձեմ հակիրճ, բայց բոլորին անդրադառնալ։ Նախ, արդյոք COVID-ի շրջանակներում իրականացված քաղաքականության գնահատական արվել է, թե ոչ։ Տեսեք, իհարկե, ինչքան ժամանակ անցնում է, շատ ավելի հետհայաց, ավելի հեշտ է դառնում թե համեմատել, թե նաև գրանցելով արդյունքները հասկանալ, որ ինչքանով է էֆեկտիվ քաղաքականությունը, որը Հայաստանում կիրառվել է։ Մենք պետք է մշտապես մտքի մեջ պահենք, որ ցանկացած քաղաքականություն, որը մենք գնահատում ենք, որը իրականացվել է տվյալ պահին Հայաստանում, պետք է դիտարկել այդ ժամանակի ընթացքում առկա բժշկագիտական եւ այլ տեղեկատվական շրջանակների մեջ։ Գնահատականը տալու համար, գիտեք, երևի ամենա իհարկե ցավոտ, բայց նաև խոսուն ցուցիչներից է մահվան արդյունքները, որոնք որ Հայաստանում գրանցվել են։ Դրանք թափանցիկ կերպով մշտապես հասանելի են եղել, մենք ժամանակին օրական կտրվածքով էինք ներկայացնում տվյալները, դրանից հետո շաբաթական, ամսական, բայց այս պահին էլ մշտապես մենք այդ տեղեկատվությունը թափանցիկ կերպով տրամադրում ենք։ Հայաստանում մահացությունը 8700-ի շրջանակներում է, հիմա այս պահին անգիր չեմ հիշի թիվը, բայց պետք է դա համեմատել մեզ հետ համադրելի այլ երկրների հետ։ Ես կխնդրեմ, դուք բացեք ցուցանիշը մեր հարևան այլ երկրներում ինչպիսին է կազմել մահացությունը։ Ես առանց երկրների ուրեմն անուններ հնչեցնելու այդ տեղեկատվությունը բաց է, ինքներդ կարող եք համեմատել։ Որոշների համեմատ կրկնակի պակաս է գրանցվել Հայաստանում COVID-ի մահացություն այն պարագայում, երբ որ Հայաստանը մի կողմից դիմակայում էր COVID-ի մարտահրավերին, մյուս կողմից պատերազմի։ Ուստի կարծում եմ, սա շատ խոսուն գնահատական է։ Հաջորդը բժշկական սարքավորումներով, անհատական պաշտպանության միջոցներով պաշտպանվածության աստիճանն է, որ Հայաստանը ունեցել է։ Դուք հիշում եք, որ եվրոպական զարգացած հարուստ երկրներ խնդիրներ ունեին տարական բժշկական ուրեմն սարքավորումների, դիմակների եւ այլնի եւ այլնի։ Եվ Հայաստանի Հանրապետությունը ոչ մի օր որևէ բանի պակաս կամ ուրեմն խնդիր չի ունեցել։ Սրանք մի քանի ցուցանիշներ են։ Իհարկե դա շատ մեծ ծավալում պետք է աշխատանք արվի եւ դա անում ենք ոչ միայն մենք, այլ անում են նաեւ այլ միջազգային կառույցներ, որոնք հավաքագրում են ամբողջական տեղեկատվություն։ Ես հետագա կփորձեմ նաեւ լրացնել այս կետը։ Պատվաստումների մասով
Հայաստանի Հանրապետությունը, ուրեմն, առաջի օրվանից աշխատել է, որպեսզի ապահովի մեր երկիրը հնարավորինս տարբեր տեսակի պատվաստանյութերով. Չգիտեմ ինչքանով էր դա, այսպես նաև ցանկություններին ընդառաջ գնալը արդարացված, բայց մենք արել ենք ամեն ինչ, որ հասանելի լինի և եվրոպական, և ռուսական, և այլ երկրների, չինական և այլ երկրների առկա բոլոր պատվաստանյութերը։ Արձագանք եք, հետո շարունակեք։ Արձագանք, շատ լավ, ես ուղղակի նորից կրկնեմ հարցս, ուզում եմ հետաքրքրվել, մենք ենք վճարել պատվաստանյութերի համար, և որքան գումար ենք հատկացրել, և կրկին անգամ գիտնականներին հրավիրել եք ուսումնասիրելու, թե այդ պատվաստանյութերը իրոք մարդկանց օգուտ տվեցին, թե ուղղակի մենք առողջապահության համաշխարհային կազմակերպության այդ շտամպները վերցնում ենք, կարդում ենք, ասում ենք օգուտ տվեց, օգուտ տվեց, այդ մարդկանց առողջության վիճակը ստուգել եք, ոնց են իրենք, պատվաստվածները հետո երեխաներ ունեցել են, թե չեն ունեցել։ Չէ, լավ չի, հենց հետա, որ շատ վատա, ես գիտեք, խնդիրը էնա, որ երբ որ հարցնում ես ամենակարևորի մասին, աղմուկ է բարձանում, և ես խնդրում եմ դուք ասեք, որքան գումար եք հատկացրել, և հիմա որքան գումար եք հատկացնում, ուսումնասիրելու, թե պատվաստված մարդիկ ոնց են։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության վիճակագրությունը բավական փոքր է, դրա համար, որպեսի ընդհանուր առմամբ պատվաստանյութերի ազդեցությունը նաև ձեր կողմից նշված ես չեմ կրկնելու, բայց շատ շահարկվող կեղծ ուրեմն եզրույթներին, որ դրանք որևէ կերպ ազդել են մարդու առողջության մասով, իրականացվել են 100 հազարավոր կանանց ներգրավածությամբ գիտական ուրեմն ամփոփումներ, այսինքն այդ բոլոր տվյալները 100 հազարավոր կանանց տվյալները ցույց են տվել, որ պատվաստանյութերը որևէ ձև չեն ազդել վերարտադրողական առողջության վրա, այլ հակառակը, կա նաև ուսումնասիրություններ, թե ինչպիսի վնաս է հասցրել COVID-19-ը հիվանդությունը, ոչ միայն վերարտադրողական, այլ նաև սրտանոթային և այլ շատ խնդիրների։ Պատվաստանյութերի առումով Հայաստանի Հանրապետությունը և ձեռք է բերել, և ստացել է մեծաթիվ նվիրատվություններ։